Գյուրը վերևից ներք եւ գալիս էր անցում է կողքով շենքի կողքով։ Հանե շենքի ջերն է սակյամալածը ստի կողքով անցնում։ Հիմա այս հարևան վերցրելա մի հատ խանութ հասարքել, պերետեմր էր պատի, մեր պատին, ու փակելա ջրի ճամփան։ Հիմա հատեց այնս բորբոս պատերիս է մեջ հիվանդամ, առաջիկա կի հաշմատեմ, օրին արդեն ես զգում եմ, որ ինձ վրա դա շատ ուժեղ ազդում է, ոտքերս արդեն թուլացել է, թոքերս արդեն ես զգում եմ, որ լավ չի։ Հիմա ինչ անեմ, միջև երբ ասեմ, ես ում եմ, որ դիմում եմ, ասում է սպասի։